Բարի երեկո, եթերում աշխատանքն է շարունակում օր լրատվական ծրագիրը։ Ապրիլի 11-ի ու 12-ի գիշերը Ղարաբաղի ադրբեջանական հակամարձությունների շփման գծում հիմնականում պահպանվել է կողմերի միջև ձեռք բերված կրակի դադարեցման պայմանավորվածությունը։ Որոշ հատվածներում արձանագրվել են տարբեր դրամաչափի զենքերի ու ականանետերի կիրառման դեպքեր։ Մասնավորապես Մարտագծի հյուսիսարևելյան Մարտակերտի և հարավարևելյան հադրութի ուղղություններով հակառակորդը 82 մմ-անոց 60 մմ-անոց ականանետից և հան 17 տիպի նռնականետից կրակ է բացել հայկական դիրքերի վրա։ Գիշերվա ընթացքում ադրբեջանական կողմը հարավային, արևելյան և հյուսիսային ուղություններում հետախուզական նպատակով օգտագործել է նաև անօթաչու թռչող սարքեր։ Պաշտպանության բանակի առաջապահ ստորաբաժանումներն ուշադիր հետևել են հակառակորդի գործողություններին և անհրաժեշտության դեպքում դիմել համապատասխան քայլերի, հայտնել է մեր երկրի ռազմական գերատեսչության մամուլի ծառայությունից։ Նախագահ Բակու Սահակյանն այսօր աշխատանքային խորհրդակցություն անցկացրել ԼՂՀ ազգային ժողովի մշտական հանձնաժողովների ղեկավարների հետ։ Ինչպես հայտնել են նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչությունից, հանդիպմանը, որին ներկա էր ԼՂՀ ազգային ժողովի նախագահ Հաշոտ Ղուլյանը և պաշտոնատար այլ անձինք, քննարկվել են ապրիլի 2-ից 5-ն ընկած ժամանակահատվածում ադրբեջանական ագրեսիայի հետևանքով տարածաշրջանում ստեղծված իրավիճակին առնչվող հարցեր։ Հայ զինվորն իր տեղում է պատրաստ ցանկացած մարտական խնդիր կատարելու, զգոն ու տրամադրված։ Սա այսօրվա մարտիկի կերպարն ամբողջացնող ամփոփ նկարագիրն է, առանց լրացուցիչ հայրենասիրական զեղումների։ Իմ գործընկերներ Ինա Պետրոսյանն ու Արտավազ Գրիգորյանը ներկայացնում են առաջնագծի տրամադրությունը։ Երբ հակառակորդը արդեն սկսել էր իր գործողությունները, եւ այդ ժամանակվանից ստեղենք միջև այսօր, քանի որ մեր հետ նույն խրամատում, նույն փոսի մեջ եղել է պարկած մեր զինվորը ու իր կողմից ոչ մի ասած ընկճվածություն, ոչ մի վախ, դե վախը բնականաբար բոլորի մոտ էլ նորմալ մարդու մոտ միշտ լինում է, բայց վախին էլ աստիճան կա, բայց մեր զինվորը մեր հետ նույն ժամանակ եղել է, որ արկը տարակելուց եղել, ականը տարակել է մեզանից մի 20 մետր այն կողմ, 30 մետր այն կողմ, այն հողը, որ լցվելուց եղել մեր վրա, բայց մեր հետ տուխով ասաց եղել է մեր կողքին, մենք էլ պարզա իրանց հետ իրանց կողքին։ Այդ որ տեսարտշնամուն ի՞նչ էիր զգում։ Դե զգում էի, որ ամեն ինչ պետք է անենք, որ չփորձեն սահմանահասնել, որ մեր ծնողները հանգիստ կնեն։ Ինձ մեր ծնողներին կուզեմ առաջնորդին բարևեր ողջունել հասնել մեր հայ ազգին, ասեմ նրանց, որ ձեզ այն շատ գոհ շնորհակալ ենք, որ ամեն ժամանակ է մեր կողքին կայնացեք, տշնամին թող իմանա, որ մի քայլ առաջ անգամ առաջ չի կարողանալ։ Ինչի պակասում եք? Ոչ մի բանի պակաս չունեմ, քանզի որ մեր հայ ազգը մեր մեջքին կայնացը։ Արխային մնան, այսպես ասեմ, ամեն ինչ լավ է, սահմանները պաշտպանված են, մեր գիտելիքները գերազանց է, մեր հրամանատարական կազմը մեզանից գոհ է, իմ կարծիքով, եթե գոհ ենի, ճիշտ ասեմ, չենե ասի, որպեսզի հանգարց չթուլացնենք մեր զգոնությունը, մենք նրանցից շատ գոհ ենք։ Զինվորի համար անձրև, ձյուն, ոչ մի բան նշանակություն չունի։ Այդ ոչ մի բան նշանակություն չունի, որովհետև իրավիճակը նենց է, դրան ոչ մեկ չի նայում հիմա, ցանկացած զինվոր։ Այս օրերին մտածում ենք, որ ամեն ինչ պետք է անենք, որ հայ ազգի համար ամեն ինչ լավ լինի։ Հա, կարողացանք այնպես, որ հիմա նրանք լռել են։ Հսկում ենք, որպեսզի բոլոր շարժերի համապատասխան հակառակորդ ստանան։ 21-ամիս ոչ մի մարտական ծառայություն չենք իրականացրել։ Հիմա եկել ենք այստեղ ու գիտակցում ենք, էլի ինչ լուրջ խնդիր է այդ ամենը։ Մենակ այն, որ մենք քրիստոնյա ենք, արդեն ամեն ինչ աստված է։ Կանգնած միշտ սպասում են պահին, որ պետք է առաջ գնա ու դուխով միշտ էլ ամեն անգամ հարցնում են, ինչ ենք անելու, խենք այսքան երկար սպասում, եկել ենք, պետք է առաջ գնանք։ Մեր նախնիները, ովքեր որ այս հողի համար արուն են թափել, կռվ են տվել, այս օգտությամբ իրանց զավակները շարունակում են պահել ու պահելու են, և ոչ մի թիզ պատրաստ չենք հակառակորդին անձնելու համար։ Դուխը մարտական ոգին, որը կա իրանց մոտ այսօրվա պահին ու ոնց որ եղել է մի քանի օր առաջ, դա միշտ պահպանվի, ցանկանում են բարի ծառայություն, անփորձանք ծառայություն և կապուտ երկինք, խաղաղ երկինք։ Քարորյա պատերազմից հետո շարունակվում են հրետակոծության պատճառած վնասների վերացման ուղղված աշխատանքները։ Դրանք ակտիվ են հատկապես Մարտակերտի շրջանում, որն այս օրերին ամենաշատ վնասներն է կրել։ Վարչապետ Արայք Հարությունյանը այսօր եղել Մարտակերտում, ցանոթացել վերականգնողական աշխատանքների ընթացքին, շնորհակալություն հայտնել նրանց, ովքեր իրենց աշխատանքով լարվածության օրերին էլ կարողացել են շրջանում կյանքը բնականոն հունում պահել։
Մարտակերտի հիվանդանոցը քարորյա հրետակոծությանը հակառակ ժամ անգամ չի դադարեցրել աշխատանքը։ Կառավարության ղեկավարը դա բարձր է գնահատում։ Իրենց տեղում են եղել բոլոր մասնագետները, դեռ մի բան էլ ավել։ Մենակ ունենք խնդիր անեսթեզիոլոգիայի հեմատոլոգի, անել որ 92 թվականին, 93, 94 թվականին մեր մոտ աշխատել են հիմա պատգամավոր Օհանջանյան Արարատը, ինքներ մեր մոտ եկել։ Եվ դես 4 օրը մեր մոտ ամնացել։ Հրադադարի հաստատումից հետո էլ չեն շտապում ամենօրյա ռեժիմին վերադառնալ, դեռ մնում են կազմու պատրաստ։ Հիմա էլի հերթապահությունը շարունակում է 24 ժամը հերթապահություն, ուղղակի բրիգադների քանակն է քիչացրել, անցած այն ժամանակ 4 օրվա ընթացքում հերթապահում եք 4 բրիգադով, հիմա հերթապահում եք 2 բրիգադով։ Ընդունում եք արդեն քաղաքացական հիվանդներ, արդեն 2-3 հիվանդ ունեք քաղաքացական պարկած։ Քաղաքացական բնակչությունից արդեն դիմում են, գալիս է պոլիկլինիկա, իրաց բժշկությունը ստանում, իրաց դեղորայք ստանում, հիվանդանոց կամաց իր հունով սկսում աշխատելը։ Պետք է աստիճանաբար բնականոն կյանքին վերադառնա նաև ողջ շրջանը։ Պատասխանատուների հետ հանդիպմանը կարևորել է վարչապետ Արայիկ Հարությունյանը, մինչ նոր հանձնարարականները շնորհակալություններ նախորդ օրերի արդյունավետ աշխատանքի համար։ Ուզում եմ նախ շնորհակալություն արել այն պետական ծառայողներին, ովքեր բարեխիղճ կատարել են իրեն ծառայելությունը, շատ ակտիվ են աշխատել ենթակառուցվածքների պատասխանատուները եւ էլեկտրացանցը եւ մնացած ուղղությունները, բավականին ակտիվ է եղել կամավորական շարժումը։ Ենթակառուցվածքների վերականգնման աշխատանքները հիմնական մասով ավարտվել են։ Շինարարները բնակարաններին եւ հասարակական նշանակության շինություններին պատճառված վնասները արդեն հաշվել, չափագրել են։ Նաեւ մարդկանց կրած գույքային վնասներն են նախնական հաշվարկվել, կենցաղային տեխնիկա, կենդանիներ։ Այդ ավերածությունները օրերի ընթացքում վերականգնենք, վնասները փորձենք փոխհատուցենք եւ բացի դրանից տնտեսական ծրագրերը կյանքի կոչեն։ Հակառակ անբարենպաստ եղանակներին Մարտակերտում ակտիվ ընթանում են վերականգնողական աշխատանքները։ 5 շինարարական կազմակերպություն է աշխատում։ Քաղշինախարարությունը հրետակոծությունից անմիջականորեն տուժած բնակարանների վերանորոգումը կհամակարգի։ Մասնակի վնասները սեփականատերերը իրենք կվերացնեն, պետությունը շինանյութ կտրամադրի։ Այս պահին արդեն սկսված են 6 տան բնակելի տան վերականգնական աշխատանքները, որով էր առաջնահերթ է, որով պետք է այն ձևի անենք, սարքենք, որպեսզի ժողովրդ արդեն մեջին ապրեն։ Վերականգնվող բնակարաններից մեկն էլ Գրիգորյանների ընտանիքին է պատկանում։ Մանյա Գրիգորյանը հիվանդանոցում է աշխատում, հերթապահությունից ազատ օրը եկել է ամուսնուն եւ տունը վերականգնող վարպետներին օգնելու։ Ինչի՞ս պիտի վախենա, ամենամեծ տղաստեղ ինքը երկու ամսից բանակ պիտի քինա։ Են երկուսն խնացալ գյուղում են ապրում ամայիս մոտ, մինչև մի քիչ տունը կարգի բերինք, երեխը կխպերիմ անպայման։ Լավատեսական տրամադրություն է նաև Մարտակերտի ամենամեծ աշխատանքային կոլեկտիվում՝ Կաշենի լեռնահանքային համալիրում։ Հակառակ փաստին, որ աշխատակիցների մեծ մասը կամավոր առաջնագիծ է մեկնել, ընկերությունը արդեն հերթականորեն աշխատում է ողջ հզորությամբ։ Հաճնած աշխատակիցների մի մասը տեղում չեն, մեր զինվորների կողքին են, բայց մենք նորմալ 24 ժամ հանք ֆաբրիկա աշխատում է առանց դադարի։ Վարչապետի խոսքով մասնակի զորահավաքները ամեն դեպքում շարունակվելու են պահեստազորից կանչվածներին փոխարինելու համար, սակայն դա կազմակերպելու է այն տրամաբանությամբ, որ չխանգարի շրջանի առօրյա կյանքին եւ տնտեսական աշխատանքների իրականացմանը։ Նորայր Հովսեփյան, Մերուժան Հայրապետյան, օր։ Այս գիշեր հայ-ադրբեջանական պետական սահմանագոտու հյուսիսարևելյան հատվածում ադրբեջանական կողմը կիրառելով ռադիկային, այդ թվում նաև խոշոր տրամաչափի զինատեսակներ, 16 անգամ անկանոն բնույթի կրակահերթերը արձակել հայ դիրքապահների ուղությամբ։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի առաջապահ ստորաբաժանումները, ցուցաբերելով զսպվածություն, պատասխան գործողությունների են դիմել միայն խիստ անհրաժեշտության դեպքում և վստահորեն վերահսկում են սահմանային իրավիճակը։ ԼՂՀ պաշտպանության բանակն ապրիլի սկզբին ռազմական գործողությունների ընթացքում հարձակման ենթարկվեց հակառակորդի անօթաչու թռչող սարքերի կողմից, դրանց մի մասը Ադրբեջանը գնել էր Իսրայելից։ Ընդհանուր առմամբ, ըստ պաշտոնական տվյալների, հակառակորդն Արցախի երկնքում վերջին օրերին կորցրեց 15 նման սարք։ Հետագայում հակառակորդի անօթաչու թռչող սարքերը հայտնաբերելու ու ժամանակին հակազդելու համար հայ գիտնականների կողմից նոր հոբ համակարգեր են մշակվում։ Երևանի ԿԱՊ-ի միջոցների գիտահետազոտական ինստիտուտի տնօրեն տեխնիկական գիտությունների դոկտոր Մհեր Մարկոսյանը Մեդիամաքսի հետ զրույցում ասել է, որ ինստիտուտն այժմ համագործակցում է մի քանի կազմակերպությունների հետ զինված ուժերի համար հատուկ ռադիոտեղորոշիչ կայան մշակելու ուղղությամբ, որը կֆիքսի շփման գիծը կամ պետական սահմանը հատած թռչող սարքերը։ Ինստիտուտի մշակումներին ծանոթացել է Հայաստանի Հանրապետության
պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը։ Ինստիտուտի տնօրեն Մհեր Մարկոսյանը տեղեկացրել է, որ Հայաստանն ունի գիտական ներուժ ստեղծելու համապատասխան միջոցներ, որոնք կհայտնաբերեն և կչեզոքացնեն հակառակորդի հետախուզական ու հարվածային անօթաչուները։ Չեզոքացում տերմինի տակ պետք է հասկանանք մի քանի բան. ֆիզիկական ոչնչացում, ղեկավարման կայանի հետ կապի խափանում կամ սխալ ինֆորմացիայի տրամադրում։ Բոլոր ուղղություններով տարվում են աշխատանքներ տարբեր գիտահետազոտական խմբերի միջև, կատարվել է խնդիրների բաշխում, ասել է Մհեր Մարկոսյանը։ Իրավիճակը Լեռնային Ղարաբաղում այսօր կքննարկվի Եվրախորհրդարանի լիագումար նիստի ընթացքում։ Եվրամիության պաշտոնական կայքէջից տեղեկանում ենք, որ հարցի վերաբերյալ ելույթով հանդես կգա Եվրամիության դիվանագիտության պատասխանատու Ֆեդերիկա Մոգերինին։ Հայտարարությանը կհաջորդեն թեմայի շուրջ քննարկումներ։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության քաղաքացիական հասարակությունները համատեղ կոչով դիմել են Եվրոպական խորհրդարանին։ Խստորեն դատապարտելով Ադրբեջանի ընդդեմ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության և բնակչության դեմ իրականացրած վայրագությունները և պատերազմական հանցագործությունները, նրանք Եվրոպական խորհրդարանից պահանջել են։ Խստորեն դատապարտել պատերազմական հանցագործությունները Թուրքիայի և Իսլամական համագործակցություն կազմակերպության կոչերն ուղղված Ադրբեջանին, որով նրանք հորդորում են վերջինիս շարունակել ռազմական ագրեսիան ընդդեմ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության։ Վերահաստատել, որ հակամարտության կարգավորման միակ ընդունելի ճանապարհը խաղաղ բանակցություններն են, և կոչ անել ԵԱՀԿ Մինսկի խմբին վերականգնել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կարգավիճակը որպես բանակցությունների լիիրավ կող։ ԼՂՀ գլխավոր դատախազությունն ադրբեջանական ագրեսիային և իրավական գնահատականներ տալու համար քրեական գործեր է հարուցել։ Մի շարք դեպքերի վերաբերյալ քննությունը դեռ շարունակվում է։ Ապրիլի 4-ին դատախազությունում հրավիրված խորհրդակցության ժամանակ արդեն հարուցված գործերի մի մասը միավորվել է։ ԼՂՀ գլխավոր դատախազը որոշում է կայացրել հարուցել քրեական գործ, ԼՂՀ քրեական օրենսգրքի 410 ագրեսիվ պատերազմ և 416 միջազգային մարդասիրական իրավունքի նորմերի լուրջ խախտումները զինված ընդհարումների ժամանակ հոդվածներով։ ԼՂՀ գլխավոր դատախազությունը Ադրբեջանի ագրեսիայի հետևանքների ուսումնասիրությունը և համապատասխան քայլերը սկսել է իրավիճակի սերման առաջին իսկ օրից։ Քրեական գործեր են հարուցվել ինչպես խաղաղ բնակիչներին սպանելու, խոշտանգելու, խոսքը թալիշի դեպքերի մասինը, վիրավորելու, այնպես էլ բնակավայրերին հարվածելու և դրա հետևանքով ինչպես քաղաքացիական բնակչության շրջանում կորուստների և վիրավորների, այնպես էլ պատճառված նյութական վնասների փաստերի արդիվ։ Իրավապահներն ասում են, որ նախաքնության ընթացքում իրենց հավաքած նյութերը բկկայում են, որ Ադրբեջանը ագրեսիա է կիրառել 1994 թվականի զինադադարի վերաբերյալ Իռակոմ պայմանագրի մասնակիցներից մեկի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նկատմամբ։ Եվ ագրեսիայի ակտ իրականացնելով խախտել են միջազգային այդ համաձայնագրի կողմ հանդիսացող Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տարածքային ամբողջականությունը։ Եվ ռազմական գերազանցության հասնելու համար արդեն ոչ ընտրովի օբյեկտներ ընտրելով որպես թիրախ, նաև ռմբակոծել, հրետակոծել են խաղաղ բնակավայրերը, իսկ Ժնևի կոնվենցիայով 1949 թվականի և նրա լրացուցիչ արձանագրությամբ քաղաքացիական բնակչությունը, քաղաքացիական օբյեկտները գտնվում են միջազգային իրավունքի պաշտպանության տակ զինված ընդհարման ժամանակ։ Հենց սրանք են հիմք հանդիսացել, որ այս երկու հոդվածներով հարուցվել են այդ քրեական գործերը։ Գլխավոր դատախազի որոշմամբ ապրիլի 2-ից հարուցված առանձին գործերը միավորվել են և գործը հարուցվել է ԼՂ քրեական օրենսգրքի 410 և 416-րդ հոդվածներով։ Ագրեսիվ պատերազմ և միջազգային մարդասիրական իրավունքի նորմերի լուրջ խախտումներ զինված ընդհարումների ժամանակ։ Ագրեսիվ պատերազմ հոդվածով որպես պատասխանատվության սուբյեկտ են հանդիսանում այն պաշտոնատար անձինք, որոնք հրամանի իրավունք ունեն և այդ պաշտոնատար անձինքը պատասխանատվության սուբյեկտը, իսկ 416 քրեական հոդվածի սուբյեկտն հանդիսանում են բոլոր մարդիկ, որոնք կատարել են սպանությունները, վայրագությունները եւ այլն։ Այն, որ այս պահին ոչ Ադրբեջանի ղեկավարությանը, ոչ էլ հանցագործություն կատարած զինվորներին հնարավոր չէ դատել, չի նշանակում, որ գործերի հարուցումն անիմաստ է։ Դրանք, ինչպես եւ հակամարտության հետևանք հանդիսացող այլ փաստերի վերաբերյալ նախկինում հարուցված քրեական գործերը ժամանակի ընթացքում կասեցվելու են, բայց պատերազմը մի օր դադարում է, բայց պատասխանատվությունը մնում է։ Եվ անշուշտ այս մարդիկ երբևէ ենթարկվելու են իրավական և քրեական պատասխանատվության իրենց կատարած արարքների համար։ Զուգահեռ աշխատանքներ են տարվում միջազգային ատյաններում ԼՂՀ քաղաքացիների և պետական շահերը պաշտպանելու համար։ Կարծում եմ, որ մեր երկրի շահերը, մեր քաղաքացիների շահերը
պաշտպանվելու են նաև միջազգային դատարաններ։ ԼՂ գլխավոր դատախազը մեկնաբանեց նաև փախստականների հարցերով ՄԱԿ-ի Գերագույն հանձնակատարի Գրասենյակի վերջին հայտարարությունը, որտեղ նշվում է, որ Գրասենյակը մտահոգիչ հաղորդագրություններ է ստացել քաղաքացիական բնակչության շրջանում զոհերի, բնակարանների և ենթակառուցվածքների ոչնչացման, ինչպես նաև հակամարտության գոտուց դուրս գալ ցանկացողների տեղաշարժի ազատության սահմանափակման մասին։ Արթուր Մոսյանը կարծում է, որ ինչպես բոլոր մյուս հայտարարությունները, որ այս օրերին ստացվել են արտերկրից, այս հայտարարությունն էլ անհասց է։ Սա բացառություն չէ մեր բոլոր հայտարարությունները, թե ՀՀԿ, թե միջազգային տարբեր տերությունների կազմակերպությունների միշտ անդրադառնում են, այսինքն երկու կողմին։ Էս է երևի պատճառը։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունն ման խնդիր մենք չունենք, որևէ մեկի ազատ տեղաշարժը սահմանափակված չէ։ ԼՂՀ գլխավոր դատախազը փաստում է, որ մեր դիրքապահների դիտարկումներով ադրբեջանական կողմն իրոք խոչընդոտում է քաղաքացիական բնակչության տեղաշարժին։ Ինչ վերաբերվում է այսօրվա անելիքներին, ապա գլխավոր դատախազությունը հիմա էլ շարունակում է նյութերի հավաքագրումը ադրբեջանական ագրեսիայի բոլոր հետևանքների վերաբերյալ։ Լուսին Ավանեսյան, Մերուժա Մարտիրոսյան, օր։ Արցախի դեմ հակառակորդի հերթական ոտնձգությունը նոր ուժով համախմբեց համայնհայությանը։ Հայրենիքի կանչով հայ զինվորի կողքին կանգնեցին շինականն ու շինարարը, գործարարն ու մտավորականը, նաև փրկարարը։ Տեսանյութը ներկայացնում է արտակարգ իրավիճակների պետական ծառայության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժինը։ Հայրենիքի պաշտպանության սուրբ գործը յուրաքանչյուր հայի պարտքն է, անկախ բնակության վայրից ու հասարակությունում ունեցած դիրքից ու պաշտոնից։ Փորձության այս օրերին աշխարհի տարբեր ծայրերում ապրող հայերը համախմբելով Արցախի շուրջ հնարավոր բոլոր միջոցներով աջակցում են Արցախցուն հակառակորդի ոտնձգությունը կանխելու, հայրենիքի նրա սահմանների անվտանգությունը ապահովելու նպատակով։ Օգնում են ով ինչպես և ինչով կարող է։ Հայ զինվորի կողքին նույն շարքում կանգնած է նաև փրկարարը։ Դեռ վերջին իրադարձությունների շատ առաջ էին արտակարգ իրավիճակների պետական ծառայության աշխատակիցները սկսել ինժեներական բնույթի աշխատանքներ պաշտպանական շրջաններից մեկում։ Նշված աշխատանքների ողջ ընթացքը վերահսկում է արտակարգ իրավիճակների պետական ծառայության տնօրեն Արթուր Հարությունյանի կողմից, ով հաճախակի լինելով համապատասխան վայրերում ստուգում է իրականացված աշխատանքների որակը, նոր հանձնարարականներ ու ցուցումներ տալիս ենթակա անձնակազմին։ Հայ զինվորների ու կամավորականների հետ մարտական հերթապահություն իրականացնելու հետ մեկտեղ փրկարարները շարունակում են անվտանգության ամրապնդման ուղղված միջոցառումները։ Մենք իրականացնենք մարտական հերթապահություն, մեզ աջակցում է փրկարար ծառայությունը, բացի մարտական հերթապահությունը իրականացնելու հետ մեկտեղ նաև փրկարար ծառայությունը մեզ օգնում է խրամաբջիջները կահավորելու համար բոլոր սեկտորները, որպեսզի հակառակորդի կողմից չդիտարկվի։ Եվ շարունակում ենք ավելի բարենպաստ պայմանը ստեղծել մեր անվտանգությունը իրականացնելու համար։ Բոլոր փրկարարներն էլ պատասխանատվության բարձր զգացմով են իրենց ծառայողական պարտականությունները կատարում, քաշ գիտակցելով դրանց կարևորությունը։ Այսօր մենք բոլորս եկել ենք մեր զինվորների հետ միասին, իրականացնում ենք մարտական հերթապահություն։ Մենք տեսնում ենք մեր զինվորների դուխը, հոգեբանությունը, մեր զինվորների պատրաստակամության վիճակը, բավական են կազմակերպված մարտունակ զինվորներ ունենք, մարտունակ բանակ ունենք։ Եվ վստահ եմ, որ հակառակորդը, եթե հանկարծ ինչ-որ մի ոտնձգություն սահմանի մեր նկատմամբ, արժանի պատասխան կստանա։ Մասնակցում ենք մարտական դիրքերի ամրապնդմանը, կատարում ենք ինժեներական աշխատանք ոգևորվածությամբ։ Ինչ էլ որ լինի, մենք միշտ պատրաստ ենք պահպանելու մեր հայրենի հողն ու ջուրը։ Չնայած բարձր է մեր զինվորների մարտական ոգին, ամեն դեպքում պատրաստ ենք ամեն ինչով, որ մեր հնարավորությունները ներում է, օգտակարին ենք մեր զինվորներին։ Մեջքի կանգնած ենք եւ պատրաստ ենք դիմադրելու հակառակորդի ցանկացած կենդանի ուժին։ Եվ վերջում ուշագրավ մի դրվագի մասին, որ ֆիքսեց մեր տեսախցիկը։ Մի քանի օրվա բաժանումից հետո մարտական դիրքերում հանդիպեցին նույն համակարգում ծառայող հայրու որդի։ Ես այսօր վայրան շատ ուրախ եմ, որ մեզ ունենք դի լավ ուժեղ դուխավ ջահելն է, մեզանից ոչ պակաս, մունքանց ընկացալ այդ էտապը, հիմի այսօր վայրան մեր ջահելն ավելի լավն ու մզնուման։ Մեզ շատ ուրախ եմ մեր ջահելներից, մեր հայությունից, մեր հայերը տա ամենա ուժեղ, ամենա լավ ազգն են։ Եսօր շատ ուրախ եմ, որ իմ տղաս էլ այն աստեղ, պոստոմը ու վստահամ իրան, ու մնացած մեր հայությունը իրան լրի վստահամ։ Ադրբեջանը գիտավիշտ համենակ 150,000-ի հետ դեմա կրովանը, կրովանում սաղ հայության հետ, սաղ աշխարի հայության հետ, 10 միլիոնի հետ, ու վիշին պենը կերելու չանն է։ Արտակարգ իրավիճակների պետական ծառայության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին, օր ծրագրի համար։
Իտալական Sky TG 24 հեռուստաալիքը ռեպորտաժը պատրաստել Լեռնային Ղարաբաղի մարտական դիրքերից։ Իտալացի լրագրողը հայ զինվորների ուղեկցությամբ Բեռնատարով մեկնել առաջնագից և ներկայացրել, որ հենց այդ տարածքում են ապրիլի 2-ից 5-ը թեժ մարտեր ընթացել Ղարաբաղի և Ադրբեջանի զինված ուժերի միջև։ Լրագրողին ուղեկցող զինծառայողներից մեկը բացատրել է, որ ճանապարհը, որով ընթանում են, փորված է մոտակայքում գտնվող ադրբեջանցիների հրթիռներից և հրանոթներից պաշտպանվելու համար։ Արդեն դիրքերում իտալացի լրագրողին հայտնել են, թե որ կողմում է հակառակորդը և որ պետք է պահպանել անվտանգության կանոնները, քանի որ դիմացը Ադրբեջանի զինված ուժերի դիպուկահարներն են։ Նշել են նաև, որ մոտակայքում ականապատված դաշտեր կան։ Լրագրողի փոխանցմամբ ադրբեջանցիները գտնվում են 150 մետր հեռավորության վրա և հարկավոր է խոսել ցածր ձայնով։ Իսկ դիմացը տեսնելու համար հարկավոր է նայել հատուկ դիտման համար պատրաստված անցքի միջով, այն էլ ընդամենը մի քանի վայրկյան, քանի որ հնարավոր է գլխին կրակոց ստանալ։ Լրագրողին ուղեկցող զինվորականը պատմել է, թե ինչպես են ադրբեջանցիներն օրեր առաջ հարձակվել իրենց դիրքերի վրա և թե իրենք ինչպես են հետ մղել նրանց։ «Մենք կրակում ենք միայն մեզ պաշտպանելու համար, երբեք չենք հարձակվում», ասել է նա։ Բրիտանական հեղինակավոր BBC պարբերականը շարունակում է ուշադրության կենտրոնում պահել Ղարաբաղ-Ադրբեջանական սահմանում ծավալվող իրագործողությունները։ BBC-ի լրագրողը հարցազրույց է վերցրել առաջնագծում ծառայող հայ զինվորից Վլադիմիր Արմանի Մկրտչյանից, վերջինս պատմել է, որ բանակ է զորակոչվել 2 ամիս առաջ, իսկ դիրքերում արդեն մոտ 1 շաբաթ։ «Ստացվեց այնպես, որ իմ դիրքեր բարձրանալու հենց առաջին իսկ ժամանակահատվածում մենք ռետանու հաուբիցի վրա էինք. Ես նշանարու եմ, ինձ տալիս է նշանաթիվ, անկյունաչափ ու մակարդակ, և մենք կրակում ենք հենց այդ կոորդինատներով», հայտնել է Մկրտչյանը։ «Իհարկե, մեր դիմաց մեզ նման մեր տարիքակից զինվորներ են կանգնած, նրանք էլ մեզ պես մարդիկ են, սակայն պատերազմի ժամանակ կան բաներ, որոնց մասին չես ուզում մտածել, ուղղակի հրաման ես կատարում, քանի որ գիտես, որ այդ պահին դա է ճիշտը. Ինձ համար տարբերություն չկա, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը ճանաչված հանրապետություն չէ, մենք կռվում ենք մեր հողի համար», եզրափակել է նա։ Այս ժամի համար այսքանը, օրդրատվականը հետևում է իր իրադարձությունների զարգացման ընթացքին և կհանդիպենք ժամը 22-ին։ Հանրապետության տարածքում կդիտվի փոփոխական անպամացություն, օրվա երկրորդ կեսին ժամանակ սպասվում է անձրև, վարկյանում 2-ից 7 մետր արագությամբ հարավ-արևմտյան քամի, օդի ջերմաստիճանը գիշերը 5-ից 8, ցերեկը 13-ից 17 աստիճան տաքություն։